Ողջույն բոլորին, ես Լիլիան եմ։ Ես պետք է սկսեի ողջունումը, բայց ոչինչ, ողջույն, ես էլ Պիլպոն եմ, այսենց տխուր բարևում եմ ձեզ։ Մենք այսօր գնում ենք Թբիլիսի ու մենք հիմա շատ-շատ շտապում ենք, ես արդեն վազում եմ մեքենա, այնտեղից սաղ կպատմեմ ձեզ։ Կպատմենք։ Հա, կպատմենք, շատ ինքն է պատմելու, իրա վլոգն է։ Դե արդեն գնացինք։ Եկել ենք ճամփի համար պիցցա վերցնելու։ Ինձ էլ ա չէ Հա, հասնելու։ քեզ էլ է հասնելու, Բիլբո։ Վրայի կալբասիկներից կտանք։ Կալբասիկ մալբասիկ չգիտեմ, բայց ես վրայի բաներն եմ սիրում։ Հա, ճիշտ ասած միկրոֆոն եմ վերցրել, վերջի օրով երեկ երեկոյան եմ վերցրել, հələ չեմ բացել, պետքա այսօր հեսա մեքենայի մեջ կբացեմ միկրոֆոնը, հետո ձենս ավելի լավ կլսվի։ Տնաշ է շուտ մտածել դրա Հա, մասին։ գիտեմ պետքա շուտ վերցնի, բայց դե ոչինչ։ Մամաս չէր փորձել դոդո պիցցա, բայց նենց հարմարոտ էր թվացել ճանապարհի համար։ Ասեցինք ստեղից վերցնենք։ Ինչ էր քիփրիկ սիրունիկ ձևը։ Աշխարհն աշխարհով հերս իր թանով։ Ինչ է լավ փաթեթավորել են։ Հա, ընդունել եկավ։ Սրանց մտքի եկան ճափենը, վազեմ տեղավորվում մի լավ քնեմ։ Վերջ, գնում ենք։ Պազապասուսուրա։ Պոպ, Հեսա կգա։ ասա ուշացանք։ Չենք ուշանում, Բիլբո։ Մի քիչ ենք ուշանում։ Ոհ, քշողը դուք եք։ Ինձ ինչ։ Դե բացի տնանք ես ինչ համեր։ Բա պետք է հիմա բանալիով բացենք։ Էսի, որտեվ ոչ մի բան չունեմ բացելու։ Դուր ես կրծեմ։ Լավ, կատակ էր։ Բիլբո, էսի միկրոֆոն ա, որ քեզ քո հետևորդներն ավելի լավ լսեն։ Ինձ իմ հետևորդները շատ լավ էլ լսում են։ Է դու քո համար ես արա իմ անվան տակ։ Չնայած ասա մեջն ինչ Բիլբո ջան, որ ձայն իրավունք չունես մեկը, ուզում ա լավ լսվի, ուզում ա վատ։ Բիլբո, հիմա նայում ես պիցցային։ Բախի չես նայում, խես նեղացե։ Չեմ նեղացել, այնքան ձգեց իր ուտելը, որ քունս տարավ։ Բայց ոնց որ անուշիկ հոտ ա գալիս։ Դե հա, վրեն պետք ա սոխ լիներ, որ ես չուտեի։ Պարզ ա։ Ես ամբողջ ճանապարհ քնել եմ։ Մեկ-մեկ լեզուս հանում էի, որ մենոնք վճահարվեն ու կանգնեինք, դուրս գայինք։ Աշխատում էր։ Դուք էլ փորձեք, հենց լեզուս հանում էի, ասում էին մեղք ա, ու դուրս էինք գալիս։ Միկրոֆոնը միացել ա, ինձ թվում ա ձենը արդեն ավելի լավ ա լսվում։ Հələ Բիլբո խոսա թող լսեն։ Ինձ հաստատ առանց դրա էլ էին լավ լսում, բայց դե լավ, ամեն դեպքում ասենք, վայ, մամա ջան, ապրես, սենց ավելի լավ ա լսվում։ Ապրես։ Բիլբո ջան, ցուրտ չի։ Գեր 15 էլ կասես, ապարանը ցուրտ ա, հեչ էլ ցուրտ չի։ Դե լավ, ցուրտ չի, ցուրտ չի։ Ստեղ ես արդեն սկսում էի կասկածել Վրաստանին գնոց հելուսին։ Սենց հեռու տալիս երբեք չի եղել։ Դաժե մտածեցի մերոնք անում են ինձ կորցնեն։ Բիլբոն չի դիմանում, արդեն Դիմանում եմ։ ուզում ա կանգնենք։ Բայց հələ սահմանին ահագին կա։ Վայ, ես դիմանում եմ, ասեցի։ Չես դիմանում, Բիլբոյին էլ վրիցը չի երևում։ Նկարում ես, որ գցես, ինձ խայտառական ես։ Հա? Ուֆ, հեչ հա։ Թե բա կամփր Բիլբոն չի դիմանում։ Կանգնել ենք, Բիլբո, դե սպասի։ Այդ բառը լոզունգ ես սարքել, սպասի, հա, Հանգիստ սպասի, մի հատ։ հերիք եղավ, Ուր ես գնում։ թռա ես։ Այստեղ կանգնել ենք, մի քիչ հանգստանանք։ Բիլբոն գնա զուգարան։ Իսկ պարտադիր ա աշխարհն իմանար։ Բիլբո, դե ինչ բնական ա։ Վերջ, չենք շարունակում։ Լավ, էլ չեմ ասում։ Լոր իմ կոֆայի մոտ սենց կիպրիկ կոֆեի տեղ կա։ Հիմա ասել էի, ոնց են է տուն խմում, էն էլ վախում եմ բլոկվեմ YouTube-ի կողմից։ Արտելավ ճանապարհը երկարում ա, բայց սենց կանգ առնեն ինչ ասում լավ պահերի մասին։ Իբր ռոմանտիզացնում եմ, որ միշտ շուտ-շուտ կանգնենք։ Բիլբոն ուզում ա պատմի, թե իրան ինչ թղթեր ա պետք եղել երկրից դուրս գալու համար։ Բիլբո ջան, խնդրեմ, էս դու, էս քո հետևորդները Ես խոսեն։ ընդդիմանում էի, բայց վերջին երկաթից ես իմ ինչ մտցրեցին թաթիկս ու արոնք քաշեցին։ Մի տես դրամատիկ պատմի արուն վեգալելու պրոցեսը։ Դու պատմի ինչ թղթեր են պետք։ Արունս գնաց Գերմանիա, ստուգեցին հակամամնի դեմ ու ուղարկեցին թղթերը, որով կան գնամ Գերմանիա ու լիքը երկրներ։ Մի երկու ամիս էլ սպասեցինք։ Դե մի հատ էլ արժեքն էլ ասա։ Ձեր մարդկային գներով 100 000 դրամ։ Չեմ էլ ջոկում, շատ ա թե քիչ։ Ապրես, Բիլբոս։ Դե ինչ ես ասում քո հետևորդ շունիկներին, որ իրանք էլ հանեն այդ թուղթը ու դուրս գան երկրից։ Երկու հատի կդրեք մի կոշիկ ու մի համաձայնվեք, դիվանին լավ ա։ Էլի դիվանին լավ ա, բայց Ոչ մի բայց, իմ վլոգն ա, ես ակեղծեմ, որ ասում եմ պետք չի, ուրեմն պետք չի։ Դե լավ։ Մենք եկել ենք, հասել ենք սահման, հենա սահմանը, Վրաստան, Հայաստանի, մենք էլ մեքենան դնում ենք զարյադկայի, որ կարենանք նորմալ հասնենք ու այնտեղ արդեն էլ չենք դնի։ Բիլբո, ոնց որ շատ սպասեցինք, չէ՞։ Զապասես, միշտ պրոբլեմա։ Ասա այ հեշ, պետք էր քեզ էլեկտրոմոբիլը, կես ժամ աստեղ ենք։ Շատ ես դժգոհ։ Հա, համ չէ։ Լավ, դե այդքան վատ չի։ Մի բանով արավ, ձայն չկա մեջը, սթրեսն ա քիչ։ Հավեսով քնում եմ ճամփեքին։ Մենք Հայաստանի սահմանն անցանք, մեզից ոչ մի թուղթ չուզեցին Բիլբոյի Դե համար։ մտան բան ասացիր, որ դու էլ Դիկապրիոն լինեիր, քեզից էլ չէին ուզել ոչ մի Դե հա, թուղթ։ երևի թե դու Երևի չէ, աստղ ես դրա համար։ տենց, հա։ Հա, Բիլբո, դրա համար չի, երևի թե մեր մոտ չեն ուզում։ Հեսա մի հատ Վրաստանի սահմանն եք անցնենք, արդեն ձեզ կասենք ընդհանուր թղթերը ուզում են Վրաստան գալուց, թե ոչ։ Վերջ, մենք մտանք Վրաստան, Բիլբոյից էլի չուզեցին ստե թղթերը։ Հայտնի եմ, հայտնի։ Բիլբո, քեզ ստեղ չեն ճանաչում։ Չի ճանաչել, ցույց կտամ։ Ես հա տուտս գետին Հա, դնեմ։ քոնը կդնես։ Կհանդիպենք արդեն Թբիլիսիում։ Հարգելի հետևորդներ, ստեղ եկել հասել ենք հյուրանոց ու դուռը չեն բացում մեր դիմաց։ Ռամա մի սարքի։ Մենք արդեն համարում ենք։ Եկեք մի փոքր room tour անեմ, չգիտեմ էդի ում ա հետաքրքիր միշտ, բայց բոլորն անում են, մենք էլ ենք անում, չէ, Բիլբո։ Ինչ դուռ։ Մի հատ շունավարի բացատրե, բան չջուգեցի։ Room tour-ը, Բիլբո ջան, էդի էնա, որ մեր սենյակը ցույց ենք տալի։ Ինչի։ Ես չգիտեմ ինչի համար, բայց չուր մեկը կարող է հետաքրքրվի հետո գա էս հյուրանոց։ Դե արա ինչ ասեմ։ Հա։ Հա, հա, արա։ Դե դավայ։ Ստեղից մտնում ենք ներս։ Սա մեր զուգարան բաղնիք։ Շատ սիրուն է, մեծ է, լավ է։ Ստեղ ունենք պահարան։ Կոֆե, սուրճի ապարատը, ջուրը, երկու հատ սենց ինչ-որ համով չայեր կան։ Ես թեյեր սիրում եմ, կխմենք։ Իրանց, ի դեպ, բանալիները շատ են դուրս եկել, շատ լավն են։ Էս ոճի մեջ իրանք նաև այստեղ սենց սիրուն պատ ունեն, շատ սիրուն է։ Մեկ էլ դուրս եկել է այս երկաթից մահճակալը, ինքը շատ ոճային է։ Ձեր բները լավ տեղը տեղին կա։ Բա իմ մասին ով պետք է մտածի։ Բիլբո, քո բունիկը գալիս է հեսա, պապան կբերի։ Մեկ էլ ունենք շատ սիրուն բալկոն։ Բալկոնը սենց է։ Նենց անուշ հոտ է գալի, որտեղ ստեղ լիքը ռեստորաններ կան։ Էս էլ մեր հյուրանոցի ռեստորանն է։ Ընդհանուր այսենց սիրուն տեսարան ունենք։ Բիլբոյի քունը պետք է հարամենք, որ գնանք միտեղ հաց ուտելու։ Պլիսին օքեր, վատ չէր։ Ես շատ չեմ հասկանում, օրինակ, շենքերը սիրուն են թե չէ։ Բայց մամաս ասեց, օրինակ, Թբիլիսին շատ շունիկների համար է։ Դաժե կակաշի հետ հափելու հատուկ աղբամաններ կային։ Ստեղ գնում ենք մամայի ծննդյան ընթրիքի։ Մեծ կենաց է պատրաստել։ Էն էլ անհամներս չխմեցին։ Ես էլ ասացի լավ, համարում ելույթ կունենամ, համ էլ ռեստորանում խոսամ։ Ամեն մի շունիկ հոմ չի խոսում, սրանք կվախենային։ Update, սենց մի հատ բան ենք վերցրել ու հացիկա հետ է եկել։ Հեսա կփորձենք, մեջը չգիտեմ ինչ ա, Բիլբո, չգիտեմ քեզ կհասնի թե չէ։ Դու լավ էլ ամեն ինչը գիտես, ու ես վստահ եմ չի հասնի։ Հայտնի չկմեռուլի ա, հավիկը սխտորով, որը մեր Բիլբոյին չի հասնի։ Ահա, սխտոր, կատեգորիկ շնային չի կարելի։ Կներես։ Մնում ա սոխներ ու վերջ։ Ու սոխիկա, կարտոշկով։ Վերջ, մամա ջան, թարգետ նկարել է ու ասա ճիշտ է մեկ էլ։ Ճիշտ ես եկել։ Դե բացեք գնամ դինջանամ, հերիք ու բոլեղով։ Ուրեմն մեր ռեստորանից սենց բան էինք վերցրել, որ ոնց որ չայով խմեինք, համ էլ տենց ծնունդի քեյք ոնց որ լիներ, շատ համով սենց բան էր։ Ահա։ Ոնց մենք սիրում ենք։ Ու եկանք համար, տեսանք, որ մեզ իմ ծնունդի համար սենց բան էին դրել։ Միացրու կամերան, կենաց եմ ասում։ Միացրել եմ, Բիլբո, դե ասա։ Ուրեմն, մեր ջան, ծնունդդ շնորհավոր լինի, իմ մրուտը միշտ անպակաս լինի քո հայացքներում։ Հա, հետո։ Միշտ էներգիատ տեղը լինի, որ հետևիցս մաքրես, խաղաս հետս, աշխատես, որ ես համով ուտեմ։ Քեզ լպստիկ եմ անում, սիրում եմ։ Ապրես դու, ապրես դու։ Բիլբոն սկսել է անխնա ուտել։ Միջ քաջալի համար էլ ես հաշվում այ մեր։ Հաջորդ երկու օրը զապասս հիվանդ էր, ամաչում եմ խոստովանեմ, բայց ուրախ էի, ստիպ տաս դուր չէինք գալիս։ Համ էլ անձրևներ էր։ Մի խոսքով վատ չէր, վատ չէր։ Հիմա պատրաստում ենք չայ։ Բիլբոն արդեն հանգստանում է։ Էս մի բաժակ թեյով ես ու Բիլբոն, Բիլբո լարի։ Հերի, հերի։ Ես ու Բիլբոն ուզում ենք ասենք շնորհակալություն, որ նայեցիք վիդեոն մինչև վերջ, լայքեք, subscribe եղեք, մենք կհանդիպենք մյուս վիդեոներում։ Գիտեմ, որ այս վիդեոն այդքան իդեալական չի եղել, բայց մեր այս առաջի փորձն է, չէ՞ Բիլբո։ Հաջողություն, կհանդիպենք մյուս վիդեոներում։ Բիլբո, քո ֆիրմինի բայ-բայն ասա։ Շնորհակալություն, բայ-բայ։ Հաջողություն։